Բավական մեծ աղմուկ բարձրացվեց Արսեն Թորոսյանի անվան շուրջ, տապալված ասուլիսը, ինչպես գիտեք, մեղադրանքներ վերջինս հասցեին հնչեցին, անգամ Արմեն Մուրադյանը իրենց անձնական զրույցից մի աղմկահարույց նախադասությունը հրապարակեց, դատական գործեր միմյանց դեմ, ինչ սա իրենից ներկայացնում, և կա մի զանգված, որը անգամ պահանջում է Արսեն Թորոսյանի հրաժարականը, չնայած նրան, որ շատ էին խոսում, որ բավականին հաջողված նախարար է իր ոլորտում, դա էլ կար, իհարկե նրա կերպարը բավականին հակասական է այդ անդրադարձ, ինչ է կարծում սա իրենից ինչ է ներկայացնում։ Ես կարծում եմ բացի բնական, այսպես ասեմ, պրոբլեմից, որ կա, այսինքն այն ինչ որ Մուրադյանը, Արմեն Մուրադյանը ասաց, այն ինչի մասին խոսեց, այն հաստատության խոսակցությունը բացեց, չէ՞։ Հա, ինքը իրանով իհարկե բավականին աղմկահարույց է, և ես կարծում եմ վատ է բնորոշում այսօրվա նախարարի, այսինքն իր աշխարհանկալումն է վատ բնորոշում, գուցե մոտեցումները և այլ և այլ, բայց իսկ մյուս կողմից ես կարծում եմ իհարկե կա նաև ներիշխանական, նույնիսկ ներիշխանական հակասություններ կան, այսինքն բոլորիս էլ, այո, բոլորիս էլ հայտնի է, որ իշխանության մեջ կան տարբեր թևեր, ինչ էլ ուզում են ասեն, դա բնական է, տարբեր թևեր, որովհետև կա և քաղաքական թիմ, և քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ, և անհատներ, դերևս Տեր Պետրոսյանի իշխանության, որից սկսած, և այլ, և այլ, որոնք ունեն շատ տարբեր շահեր, տարբեր մոտեցումներ, և ինչքան ժամանակ անցնում է, ինչքան, այսպես ասեմ, ռեյտինգը իշխանության ավելի ադեկվատ է լինում իրավիճակին, այնքան ինչքան հեղինակությունները, այսպես ասեմ, ավելի հանգիստ են ընկալվում, էյֆորիա չկա, այնքան այսպես այդ հարաբերությունները սրվելու են, և ես կարծում եմ, որ տվյալ պարագայում, այո, այսօրվա նախարարի հետ կապված այդ իրավիճակը նաև տաքացվում է շահագրգիռ կողմերի կողմից, ոչ միայն իշխանության ներսից, այլ նաև իշխանության դրսից, որովհետև մենք գիտենք, որ բարդ հարաբերություններ ուներ այսօրվա նախարարը նաև ուրիշ ակտիվ գործիչների հետ, հա՞։ Պարոն Հակոբյան, հնարավոր է վերջինս մարդիկ են ազատվել գործից, մարդիկ են, ասենք, ինչ-որ քրեական գործերով եւ այլը եւ այլը, պարզ է, որ ցանկացած սայթակում դա շատ բնական process է, օգտագործվելու է։ Գնա արդյոք Արսեն Թորոսյանը հրաժարականի կզիջի այս ճնշումների։ Այդ ճնշումները գիտեք ոնց է, այդ ճնշումներին կգնա թե չգնա, ես կարծում եմ այնուամենայնիվ կապված է մի մարդուց այսօրվա դրությամբ, դեռ Նիկոլ Փաշինյանից, ինչ քաղաքական որոշում կընդունվի։ Տեսնենք, ես դեռևս ճիշտ ասած չեմ տեսնում, որ այդ ճնշումները հասել են գագաթնակետին, որ դեռ արդեն պետք է որոշում ընդունվի, որովհետև նույն Արսեն Թորոսյանը ես չեմ կարծում, որ շատ թույլ է իր դիրքերը նույն իշխանության մեջ, այո, ունի հակառակորդներ, կարծում եմ, այո, այնտեղ, բայց նաև ունի արգումենտներ, որը ստիպում է շատ շատերին հաշտվել, որ ինքը նախարար է։ Շնորհակալություն։